Օրենսդրական փոփոխության իմաստը այս կամ այն պատճառով դժվար վիճակում հայտնված քաղաքացուն կեցության միակ վայրից չզրկելն է։ Դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքի 51-րդ հոդվածի համաձայն բնականձում չի կարող տարածվել քաղաքացի պարտապանի միակ այն բնակարանի վրա, որը հանդիսանում է տվյալ քաղաքացու մշտական բնակության միակ վայրը և որի իրացման համար մեկնարկային գինը հավասար կամ ցածր է Արցախի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանված միակ բնակարանի իրացման համար նվազագույն գումարից։ Սա սակայն չի նշանակում, որ պաշտպանելով պարտապանին պետությունը մոռանում է պարտատիրոջ իրավունքների մասին։ Բնակարանով փոխհատուցելու դեպքում պետությունը սահմանում է բնակարանի նվազագույն արժեք, որը ցանկացած դեպքում մնում է անձեռն մխելի։ Պարտապանի միակ բնակարանի իրացման համար նվազագույն գումարը կազմում է 4.300.000 դրամ։ Եթե բնակարանը պարտապանի իրացվում է նվազագույն գումարից բարձր գնով, ապա այդ կառավարության որոշմամբ սահմանված նվազագույն գումարը ենթակա է վերադարձման պարտապան քաղաքացուն։ Այս գումարը հիմնավորվում է Արցախի տարածքում գործող նորմատիվային ակտերով, որոնցով շինարարական չափորոշիչներ են սահմանված և մարդու կեցության համար անհրաժեշտ բնակ տարածքն է որոշված։ Հաշվի առնելով այդ ստանդարտները, հաշվարկվել է, որ մեկ մարդու համար կենսական պայմաններն ապահովելու համար նվազագույն մակերեսը պետք է կազմի 33.3 մետր քառակուսի։ Հաջորդ չափանիշը դա Արցախի Հանրապետության ամբողջ տարածքում 1 մետր մակերեսի միջինացված շուկայական արժեքն է։ Որպես բնակ տարածքի միջինացված շուկայական արժեք, անշարժգույքի կադաստրի վարչության կայքում տեղադրված վերլուծություններն են հիմք ընդունվել, ըստ որոնց 1 մետր քառակուսի բնակելի տարածքի միջին հանրապետական գինը կազմել է 130.000 դրամ, երկու թվերի արտադրյալից էլ ստացվել է 4.300.000 դրամ գումարը։ Նույն չափորոշիչներն ու նույն արժեքը նաև բնակելի տներին են վերաբերում։ Ընդհանուր բաժնամասով բնակարանների կամ բնակելի տների դեպքում օրենքի համաձայն հատուցման աղբյուր հանդիսանում է միայն պարտապանի բաժնամասը։ Արդարադատության նախարարությունում շեշտում են, որ սույն արտոնությունը չի տարածվում այն դեպքերի վրա, երբ քաղաքացին կամավոր որպես հատուցման միջոց գրավադրել է իր բնակարանը։ Օրենքի այս դրույթը չի տարածվում գրավադրված գույքի վրա, ինչպես նաև եթե բավարարվում են ալիմենտային, կյանքի կամ առողջության կամ հանցագործության պատճառված վնասների հատուցման պահանջները։ Որոշումն ուժի մեջ է մարտի 3-ից և տարածվում է հետագայում ձագող հարաբերությունների կամ ընթացքի մեջ գտնվող գործերի վրա։ Լուսինե Ավանեսյան, Աշոտ Գասպարյան, օր։